իստոնեական ծառայության դպրոց 10-6-րդ 10-6-րդը գրում է հետեւյալ վերնագիրը արխայական շահ առաջին 5 դասերը, եթե ամբողջ ներկայացնեմ, առաջին 10-ը վերաբերվում է ծառայության հիմքին, ասեմ որ այս ծառայությունը, ինչպես դասն տացի համանունից հասկանալի է դառնում քրիստոնական ծառայության դպրոց ծառայողների համար եւ բոլոր այն մարդկանց համար ովքեր գիտակցում են հավատում են ընդունել են քրիստոսի խավչարար զոհը խաչի վրա եւ գիտակցում են այդ մեծ գինը, որ Տերը վճարեց, որպեսզի մեզանից յուրական ջուրին ազատի խավարի իշխանությունից, սատանային տերկությունից եւ բերի Որդու Լուիսի թակավորության մեջ Աստված, բերի Որդու Լուիսի թակավորության մեջ եւ այս երախտագիտությունից դրթված մարդը uğակի հարցը տալիս Ինչ անեմ քեզ համար Տեր։ Ես ուզում եմ քո سیرտ ուրախացնեմ, ես ուզում եմ քեզ ծառայեմ։ Ես ծառայեի մեղքին, հիմա ուզում եմ քեզ ծառա լինեմ, ծառալինեմ արթարությանը։ Եվ այս փափագն ունեցող մարդկանց համար հատուկ, կազմել ենք այս դասընթացը եւ առաջին դասը ըհը ինտերնետում կան այս դասերը, YouTube-ում մեր ալիքի մեր ալիքի վրա կան այս դասերը առաջին դասը վերնագիրներ հիմք այսինքն ծառայության հիմքը որը սերներ եւ անզնurացությունը երկրորդ դասը մի փոքր փորձեցի երկրորդ դասի մեջ կոտրել ծառայող լինելու կարծրադիպերը որովհետեւ այսօր եկեղեցիներում ծառայող երբ որ ծառայող բառը ասում ենք անմիջապես մտքներից գալիս է սովորեցնող, ոք, ով հավակել է մեքանի հոգի եւ իրենց սովորեցնում է աստծո խոսքը։ Եվ, կանի որ ծառայող ունի այս կերպը, սովորեցնելը այդ ват բարով, չնայած չե, որ սովորեցնելը հրաշալի парքեվա եկեղեցու մեջ, բայց սովորեցնելու մոլուցքը կործանում է շատ ծառայողների, որովհետեւ սովորեցնելը դա քրիստոնեական ծառայության հատուկ ըարկև ունեցող մարտկանց մի փոքր հատվածն է։ ը և մեծ ծառայություն կա, որ եթե շատեր այս սովորեցնելու մոլուտքից ազատվեն, այդ ծառայություննա, որի մեջ կանչված են իրանք դա դիմացինի բերները թեթևացնելու թե ծառայություննա և այս ջերմությունը եւ խնամքը եւ հոգսերին տերյատ լինելը այո Քրիստոսի օրենքը կատարելը որը դիմացինին սիրելը նշանակում որը ավելի գործնական առումով բեր թեթեվացնելա նշանակում եւ այս երկրորդ դասի շարունակությունն է երրորդ դասը որ միի տարբերություն մյուս մի բոլոր դասերի մի քիչ տարօրինակ վեր ան, անվանում ունի Ջայլամը եւ Վարագիլը նորովհետև ջայլամը թողնում է իր ձակերին իսկ արագիլը խնամում է եւ ավելի շատ այս խնամքի հոգատարության ծառայության մասիններ երրորդ դասը եւ չորրդ դասից արդեն եկի գեցում մեջ մարդու ծառայ այդ մարդու կոճումին ապարքերին ծառայության անդրադարձանք որի վերնագիրներ բացահայտ իր կանչվածությունը 5-րդ դասը Ա կարծում եմ որ կարևորագույն դասը ծառայող լինելու քննությունը մենք միասին քննեցինք թե աստվածաշունչը ինչ պահանջներ ունի ծառայողի հանդեպ եւ յուրաքանչյուր աստծուն սիրող մարդ պիտի անկեղծորեն ինքը իրեն քննի այս պահանջների առումով artյոք ես բավարարում եմ այս պահանջներին որպեսի ծառայեմ ծառայելը արդյոք ինձ համարա թե աստուարկայցյան համար։ Եվ եթե ես voraqavorvats չեմ որոշակի ծառայություն անելու, իսկ ո՞րն է իմ ծառայությունը, իսկ ինչի համար եմ որակավորված, կամ ինչը շտկեմ, որ կարողանամ ծառայեմ տիրոջը։ Ահա, այսպիսի մտորումների է մեզ մղում 5-րդ դասը եւ հասանք 6-րդ դասին եւ սրանով կավարտենք այս 4 դաս ընթացը, 6 դասից կազմված դասընթացը։ Եվ այս դասի վերնագիրն է արխայական շահը։ Գտեք ծառայող Հիսուսին ծառայող մարդը, եկեղեցու ծառայողը։ Պիտի աճքերի առաջ միշտ ունենա արխայական շահը։ Միշտ պիտի արքայության mass-ին մտքերը մեզ հետ լինեն եւ երբ եկ մեզ չլեն։ Եվրայացի 11-րդ գլխում երբ հավատքի հերոսների մասին ախոսում Աստվածաշունչը, ասումա որ այս հավատքի հերոսները իդենք մեջ մտիքային տալիս, ասես ինքն նայում էին այն քաղաքին, որ Տերը պատրաստել է իր անց համար այն քաղաքին նայելով ապրում էին այս երկրի վրա իրենց շահը չեմ ընտրում դրա համար էլ իրենք հավատքի օրինակ դարձան գալիք դարերի հավատացյալների համար դերում էս խոստում ունի երբ որ ու հանզնարարություն տվես ծառայության երբ որ մեզ ասես դուք արխայական դեսպանները պիտի լինեք դուք իմ վկաները պիտի լինեք դուք պիտի իմ Լույսը իմ բարի լույսը, Ավետարանը հասցնեք բոլոր ազգերին։ Սկսած ձեր շրջապատից մինչև աշխարի ծայրերը, ինքը այս ամեն հանդարարությունը տալուց հետո ասաց. «Ես ձեզ հետ եմ։ Ես ձեզ հետ եմ մինչև աշխարի վերջը»։ Ինչ է Աստուածարկայությունը եւ ինչ կապ ունի այն քրիստոնեական ծառայության հետ։ Տեսակով անեմ մկրճից առայությունը ինչ էր իրենից ներկայացնում նա ասում էր ապաշխարեք որովհետև մոտեցել է Աստծո արքայությունը Մատթեոս 3:2-ում ասագրված Մատթեոս 4:17-ում նույն բառերն ագրած ապաշխարեք որովհետև մոտեցել է Աստծո արքայությունը կամ երկընքի արքայությունը բայց այս անգամ այս բարերը Հովանես Մկրտիչը չի ասում, այլ ասում ա Տեր Հիսուսը ապաշխարեք, որովհետև մտացել է երկնքի արքայությունը։ Տեր դե Հիսուսը սովորեցնում էր, ոչ թե դե ինձ ամեն Տեր, Տեր ասողը կմտնի աստծո արքայություն, այլ նա, ով կատարում է իմ հոր կամքը, որ երկնքում է։ Սովորեցնում էր, որ բարի նպատակներով մարդիկ չեն մտնելու աստծո արքայություն լավ համբավ ունեցող մարդիկ չեն մտնել Աստուած արքայություն, Աստուած արքայություն մտնելու են նրանք, ովքեր հոր կամքը կատարողներ են։ Եվ հետո իր աշակերտներին ասում էր ձեզ դրված է իմանալ երկնքի արքայության գաղտնիքները, իսկ նրանց ոչ։ Եվ նաև տերունական աղոթքի մեջ սովորեցնում էր աշակերտներին, ասում էր, այսպես աղոթեք. «Թող քո կամքը լինի հայր եւ քո արքայությունը» այո Կողոսացից 1:13-ում էլ Պողոս Արաքյալն ասում է որ Աստված մեզ տեղափոխել է իր որդու արkhայության մեջ։ Եվ ահա այսքան արkhայության մասին եւսա շատ փոքր հատվածն է Աստվածաշնչում Տեր Հիսուսի ուսությունների կամ Մյուս Արաքյալների ուսությունների մեջ Աստուարkhայության մասին, բայց Աստուարkhայությունը կենտրոնում է։ Եվ Տեր Հիսուս եկավ և խավարի թակավորությունը ջախջախեց ուղակի և իր աշակերտերին արդեն երկինք համբարձվելուց առաջ հանձնարարեց շարունակել իր գործը գնացեք և ավետարանեք գնացեք և արխայական տարածքները ընդլայնեք գնացեք և ձեր կյանքի նպատակը դարձրեք արխայությունը տարածել է եւ արխայությունը ուտելիք ու խմելիք չի արխայությունը մարդու ներսում է ձեր ներսում է ասում է Տեր Հիսուսը արխայությունը սուրբ ոգու ներկայությունն է արխայությունը արդարությունն է խաղաղություն եւ ուրախություն եւ գնացեք այս արխայությունը տարածեք քանի մարդ որ ընդունի Քրիստոսին այդ արխայությունը կգա իր սրտի մեջ អបអស្ខារែក մոտեցել է երկնքի արខაյցুনা អា մեր հանձնարարությունը եթե մենք ուզում ենք ծառայենք աստծուն մեր շահը պիտի լինի աստծո արខაյցুনা եւ այստեղ այստեղ շահերի բախումਾਂ տեղի ունենում որովհետեւ մենք ինչեւ հիմա ապրել ենք մեր շահի համար եւ Աստուն սիրելենք, աստուն հարգելենք, աստուծ շնորհակալ ենք եղել, բայց երևի թե այս կոնֆլիկտը ֆորգանը այդքան էլ չեն դիտակցել եւ մենք չենք հասկացել, որ կա շահերի բախում։ Արխայտյան շահը մի կողմից եւ մեր շահը մյուս կողմից։ Եվ ահա այս դասի ընդհացքում ուզում եմ ես խոսել այս շահերի բախման մասի։ Համ Մատթեոս 9:36-37 խոսքերում Մատթեոսի ավետարան 9-րդ գլուխ 36-37 խոսքերը Տեր Հիսուսը ժողովրդի բազմությունը տեսնելով գտած նրանց, որ հոգնել եւ ցիրուցան են եղել, ինչպես հովիվ ճանաչող ոչխարները, այդ ժամանակ Հիսուսն իր աշակերտներին ասաց. Հունցքը շատ է, բայց մշակները քիչ։ Արդ աղաչեք հունցքի ծիրոջը, որ հունցքի համար մշակներ ուղարկի։ Իսկ գիտեմ, որ սա շատ հայտնի հատված է եւ դուք լսել եք այս հատվածը բազմիցս եւ կարդացել եք, բայց ուզում եմ տեսնեակ ինչից հետո ասեց, ասում է՝ նա ժողովրդի բազմությունը տեսնելով գտած նրանց որ հոգնել եւ ցիրուցան են եղել ինչպես հովիվ ճունեցող ոչխարները։ Տեր դե Հիսուսը տեսավ մարդկանց ու ասեց. մարդիկ հոգատարության, խնամքի, ծառայության, առաջնորդության, ուսուցման կարիք ունեն։ կարիք ունեն այս մարդիկ։ Հունցքը շատ է բայց մշակներն են քիչ։ Ես ուզում եմ հասկանան, որ այսօր էլ այս, այս ճշմարտությունը չփոխվել, փոփոխության չենཐարակվել։ Շատ կարիք կա ծառայողների։ Հունցքը շատ է։ Մարդիկ, ովքեր կարիք ունեն, որ ինչ որ մեկը իրենց ծառայի շատ-շատ են։ Չհավատակ այն մարդկանց, որ ասում են հիմա դժվար են ապաշխարում, այդպիսի բան չկա։ Հիմա դժվար են ծառայում։ Հիմա մարդիկ դժվար են դառնում ծառայողներ։ Հիմա մարդիկ դժվար են հասկանում, ի՞նչ է իրական ծառայությունը։ Երբեք ու երբեք հույսքը չի պակասել։ Միշտ մշակներն են պակաս եղել։ Եթե ինչ որ մեկը ասում է հիմա դժվար են ապա աշխարհում մարդիկ, էլ ինչ անեմ, ոնց փորձում եմ, չստացվում, դա նշանակում է մշակի խնդիր է այստեղ ոչ թե հունցքի։ որովհետեւ հունցքի Տերը Աստված է, ով մշակների կարիգ ունի։ Եվ շարունակության մեջ Տեր Հիսուսը շատ հստակ ասում է, այս բարերը արդ աղաչեք հունցքի Տիրոջը որի հունցքի համար մշակներ ուղարկի։ Եվ մենք կարիք ունենք, եթե մենք երախտապարտ ենք ծիրոջ այն ամենի համար, ինչ ինձ արել է մեր կյանքում, ինչ ինքը արել է մեր կյանքում, մենք մեր երախտապարտությունը, մեր շնորհակալությունը պիտի արտահայտենք այս խոսքերով, ինչպես Եսայան ասաց. «Ահա ես տեր»։ Տերիսուսն ասում է մշակները քիչ են։ Եվ ես es barre-ը պիտի արձագանքի մեր ականջներում եւ մենք ասենք, ահա ես տեր։ Ահա ես տեր։ Եթե համեմատենք արխայական շահը պատերազմի հետ, այսինքն մենք պիտի պատերազմենք, ինչպես եփեսացիներ 6-րդ գլխում Ապոկալոսարակյալ նա ասում այս աշխարհի խավարտ իրակալների դեմ, հոգևոր ուժերի, 사տանայի ու նրա զորքի դեմ։ Ապահասեմ հետեւյալը՝ patriotism-ը թեժ է։ Շատերին կարող ենք ազատագրել, սակայն քիչ են այն զինվորները, որոնք սեփական շահն ու ապահովությունը կդնեն մի կողմ եւ կնդետվեն դիդյուց ավագներին ազատագրելու ճակատամարտին։ Զավակները, ովքեր ģերված են ովքեր խավարի ստրկության մեջ են շատ-շատ են։ Քիչ են զինվորները, ովքեր իրենց շահը կդնեն մի կողմ, իրենց ապահովությունը կթողնեն եւ կնվիրվեն իրենց եղբայրներին ազատագրելու գործին։ Եվ այս թե մշակների օրինակի մեջ, թե զինվորների օրինակի մեջ միշտ կա շահերի բախում։ Մի կողմից Մենք ուզում ենք ծառայենք, բայց մեր ուզած ծառայությունը, մեզ հաճելի ծառայությունն է։ Այս ծառայությունից ես հաճույք եմ ստանում։ Իմ ուզած կերպով, իմ ուզած ժամանակ, իմ պատկերած ճեւով։ Մյուս կողմից եկեղեցին եւ գույքերի եկացու առաջնորդները ասում են, որ դու պիտի սովորես աստծուն հաճելին անել։ Գոցեց ծառայությունը բացարձակապես քեզ հաճույք չպատճառի, բայց այն փաստը, որ Աստուան է սա հաճույք պատճառում քեզ, քեզ ուրախացնում է, որովհետև դու քո շահը չես փնտրում, դու Աստծո շահն ես փնտրում։ Աստծո ուզած եւ Աստծո падկերացած կերպով ես ծառայում։ Հենց այստեղ է ཐակնված ծառայության օծություն և օծություն բառ ասելով ես նոր ենթավերնագիր եմ սկսում որովհետև առանց օծության չի կարող լինել քրիստոնեական ծառայություն այսինքն կարող է լինել բայց դա դատարկ զրնգոց է եթե չկա աստծո օծությունը ի՞նչ որ ծառայության մեջ սա մարդկային Իմաստությամբ արված, մարդկային ջանքերով արված մի ծառայություն է, որը ինքը գուցե մարդկանց վրա տպավորություն թողնի, բայց աստծո վրա բացարձակապես ոչ մի տպավորություն չի կարող թողնել։ Եթե չկա ոճություն, դու ամեն ինչ կարող ես լավ հաշվարկել։ Դու կարող ես ոճությամ բացակայությունը լրացնել ժամանակակից տեխնոլոգիաներով, լույսերով, ձայներով։ Husmunkov՝ zgatsmunkaynutyam, bats chi lini ptugh, yete chkaoututyun. Yete chkaoututyun, uremen chka astsu hamagortzaktsutyun. Yete chka astsu hamagortzaktsutyun, uremen datar kamay aras tsarrayutyun, voted ev meng piti hamagortzaktsenk mer astsuet. Isk vor tega galis oututyun, օծությունը գալիս է այնտեղ, որտեղ կարկայության շահը։ Տել Հիսուս։ Իս անունը Հիսուս Քրիստոս։ Քրիստոս նշանակում է օծյալ։ Եթե մենք քրիստոնյաներ ենք, ապա այս օծյալի անունը մեր վրա կերողներն ենք։ Մենք օծություն կերողներն ենք։ Գորս քարակելոց Դաս 38-ը եկեք միասին ընթերցենք Գործք առաքելոց 10-րդ գլուխ 38-րդ խոսքը Գիտեք Հիսուսին, որ Նազարեթից էր, թե ինչպես Աստված նրան օծեց Սուրբոգով եւ զորությամբ, որ շրջում էր բարի գործելով ու Սատանայից բռնված բոլորին բժշկելով, որովհետեւ Աստված նրա հետ էր։ Ահա ծառայության հաջողված, պատխաբեր ծառայության գաղտնիկը։ Աստված նրա հետ էր եւ Աստված նրան օծել էր եւ նրա ծառայությունը հաջողվում էր։ եւ նա օրինակ եղավ բազում Աստված օծում է մեզ երբ մենք նրա շահն ենք փնտրում ոչ թե մեր երբ մենք մեր շահն ենք փնտրում մենք կորցնում ենք օծությունը երկրորդ կորինթացիս առաջին գլուխ 21-22 խոսքերը բայց մեզ ձեզ հետ քրիստոսով հաստատողը եւ մեզ օծողը աստված է որ մեզ նաև կնքեց հոգու առհավանջան մեր սրտերի մեջ դրեց։ Մեզ ձեզ հետ Քրիստոսով հաստատողը եւ մեզ օծողը Աստվածը։ Եւ եթե մենք ուզում ենք այս օծությունը ծիրոցից ունենանք եւ Սուրբ Հոգու ներկայությունը Սուրբ Հոգու լեցունությունը լինի մեր կյանքում, մենք պիտի հարց տանք ինքներս մեզ։ Որներ Քրիստոսի օրինակը։ Ինչ ենք սովորում նրա օրինակից, նրա ծառայության օրինակից։ Եվ մենք եթե մի փոքր մտածենք, ապա կհասկանանք, որ մեր կյանքում գալիս են տարբեր իրավիճակներ, որտեղ մենք կանգնում ենք ընտրության առջև։ Եթե մենք ընտրենք արխայական շահը, այլ ոչ թե մեր շահը, մեզ չարչարանքներ են սպասում։ Եթե արկայության շահն ես ընտրում, այլ ոչ թե քո դու դուրս ես գալիս քո հարมารավետությունից կո, կո ապահովությունից դու վտանգի մեջ ես գնում վտանգ մարդկանցից ծաղրվելու, հալածվելու, մերժված լինելու, վտանգ կորցնելու ամեն բան վտանգ քո կո շրջապատում կորցնելու քո կո հերինակությունը Պտերիսուսն ասեց, ձեզ ատելու են իմանունի համար Եվ այստեղ վտանգ կա։ Եթե մենք ապելույեն, ուրեմն այդ ապելության մեջ նաև վտանգ կա։ Եվ այդ իրավիճակի մեջ մենք կարող ենք ընտրություն կատարել՝ արխայության շահը փնտրել, թե մեր շահը փնտրել։ Եվ երբ մենք ընտրում ենք արխայության շահը, ինքը իր մեջ ճարչարանք ունի։ Եվ Քրիստոս ինքը ընտրեց ճարչարանքների ճանապարհը։ Եվ չարչարանքներից նազանդություն սովորեց եւ մենք էլ երբ որ կընտրենք արխայության շահը ամենահասարակ օրինակը ասեմ ասենք մի իրավիճակում ես որ եթե ստես բազմաթիվ խնդիրներից կխուսափես եթե չստես ասես ճշմարտությունը դու մեծ խնդիրների առջև էս կանգնելու Եվ դու գիտես դու ով ես, դու եկեղեցին ես ներկայացնում, դու Քրիստոսի մարմնի մի անդամ ես, ու դու գիտես որ չի կարելի ստել։ Բայց եթե չստես խնդիրներ ես ունենալ ու դու ընդդրում ես չարչարանքի ճանապար դու ընդդրում ես արքայության շահը, դու ընդդրում ես դուժելը, բայց քո Աստծո առաջ ուղիղ լինելը։ Եվ այս դեպքում դու այս չարչարանքների միջով ընթաց ապրելու արտյունքում հնազանդություն է սովորում իսկ հնազանդությունը իրենիներ բերում է ոցության ահա թե որտեղից է քրիստոսի ոցությունը որովհետև հայրը երկնքից խոսեց ու ասեց դա է իմ սիրելի որդին ով ունի ողջ բարեհաջությունը նա Իմ ողջ բարեհաճությունը ունի եւ տիրոջ օծությունը եկավ նրա վրա եւ Աստուհի հոգին իջավ նրա վրա եւ նույնը մեզ ասպասում եթե մենք այս շահերի բախման մեջ մեր անznական շահը մեր հեղինակությունը մեր անունը մեր եսը մեր հաճույքը մեր հարմարավետությունը մեր պատկերացրած մեր ուզածը մեր ուզած ճարայությունը մեր ուզած մարդկանց է մեր ուզած տեղում մեր ուզած ժամին եթե մենք այս մեր շահը ավելի բարձր դնանք քան արխայության շահը մենք կորցնում ենք չարչարանքները դժվարությունները մենք չենք կարող ասել որ մենք հնազանդ ենք իսկ եթե չկա հնազանդություն չկա աստծո բարեհաճությունը եւ չկա օծությունը Քրիստոնյաների համար ամենամեծ ամ մեղքերից մեկը Աստծո արkhայության շահը, որևէ այլ շահին ստորադասելն է։ Երբ մարդը ունի մեկ այլ շահ, որը ավելի կարևոր է, քան Աստծո արkhայության շահը, և ինքը իրեն համարում է հավատացյալ քրիստոնյա, այն ծարայող կամ ուզում է ծարայել Աստցուն, ապա ինքը ամենամեծ մեղքերից մեկն է գործում, որովհետև եթե դու ուզում ես աստծուն ծառայես, դու ուղղակի بِդի ուrich շահ մրցակից շահ չունենաս աստծո արkhայությանը։ Ինչ չարչարանքներով էր անցնում Քրիստոս Տերը։ Ինքյո էին դրանք գալիս նրա կյանքի մեջ եւ գալիս էին առատորեն։ Տեր դե Հիսուսը Ամեն Ամ իրավիճակի մեջ ընտրում է այն, ինչը որ հոր անուններ փառավորում, ինչը որ հայր աստծո կամքից էր բխում։ Իսկ մենք ինչպիսին պիտի լինենք մենք։ Եկեք bacենք ռոմեացի 8-րդ գլուխ, ընթերցենք 14-ից 18 հատվածը։ Ովքեր աստծո հոգով են առաջնորդվում, նրանք են աստծո որդիներ որովհետև դուք ծառայության հոգին չստացաք, որ դարձյալ վախենակ։ Ծառայության բառը այստեղ ստրկության հոգինա, որը այն ժամանակ վախի մեջ էր պահում, երբ որ ստրուկ էինք սատանային։ Դուք այս հոգին չեք ստացել, որ դարձյալ վախենակ, այլ worthegrության հոգին եք ստացել, որով աղաղակում ենք Աբբահայր։ Նույն ինքը հոգին վկայում է ինձ հոգուն, որ մենք աստծո որդիներ ենք։ Եվ եթե որդիներ ենք, ապա նաև ժառանգներ, աստծո ժառանգներ եւ Քրիստոսի ժառանգակիցներ, որովհետեւ եթե նրա չարչարանքներին կցորթենք, Փառքինl մասնակից կլինենք։ Եթե նրա չարչարանքներին Երեւ եթե նրանք չարչարանքների ճանապարհով են քայլում, ապա پارکին էլ մասնակից կլինենք եւ սուր փոքին գալիս է այն մարդկանց զորացնելու, ովքեր արխայական շահը, բարձր ընդասուն ցանկացած այլ շահից, ընտանեկան շահից, անձնական շահից, հեղինակությունից, գործնական շահից, ցանկացած ֆինանսական շահից, ցանկացած շահից, շահից, շահից բարձր հացու արկայության շահը եւ սա մեզ տանում է չարչարանքների ճանապարհով եւ եթե մենք նրա չարչարանքներին կցորթենք, այսինքն գնում ենք այդ ճանապարհով, ապա ֆարքին էլ մասնակից կլինենք. opatkeratsrek mi virahatoq bzhishk, chat nurp, ասենք սրտի վիրահատություն անող բժիշկ ով տարիքի հետ զգում է կամ ինչ-որ հիվանդություն աեկել եւ իր зерկերը սկսել են դողալ зерկերը սկսել են դողալ եւ մարտը հասկանում է որ ինքը չի կարող այլևս առաջվա պես հաջող վիրահատություններ կատարի թե եւ շատ անունով բժիշկա եւ տեսեք իր շահը ասում ա ոչինչ Դու շարունակի, ամոթա, դու դեռ այդքան ուժերդ տեղնա։ Ինչու պիտի թողնես այս парքի գործը, որ այդքան մարդկանց կյանքերս փրկել հիմա էլ քեզ մեծարում են, լավ ապահովում են։ Ոնիկ անձնական շահը Այլևս առաջվա պես վիրահատել, բայց սա մարդկային կյանքերի հետ գործ ունի։ Եվ ինքը կարծում ազնիվ մարտը ինչ-որսի որոշում պիտի կայացնի այստեղ։ Ես կարծում եմ ազնիվ մարտը աստծաշնչյան խոսքերով ասած ուղիղ մարտը պիտի նայ իր աշխատանքի պատողին։ Եվ ինքը իր մասին մեծ կարծիք ունենա։ Եվ ասի torch 1 գա ում ես գᓱորեսնեմ ու ինձանից լավ կան ես գործը ես այլևս չեմ կարողանամ եւ գիտեք քրիստոնեական ծառայողները եթե ես այս օրինակը ^{*} բերեցի որբիսի մենք հասկանանք թե որքան կարեւոր է սրտի վիրահատություն անող բժիշկի գործը որ մարդկային կյանքերի հետ ակապված Ես ես ասեմ, այնքան շատ եմ համդիպել սխալ ծառայողների ծառայության artigo-ում կորցանված մարդկանց։ Ում հետ խոսում ես եւ հասկանում ես, որ ես մարդուն սխալ հիմք են գցել հավাতքի։ Եվ այդ սխալ հիմքը շթկելը շատ ավելի բարդ է, քան մի նոր Նորադարձի հիմք գցելը, որը աշխարհի մեղքերը թողնում <a>ու գալիսա ծիրոջը։ Քանի կանքեր կործանվել են սխալ ծառայության պատճառով։ Եվ մենք պիտի հասկանանք, որ եթե մենք ուզում ենք ծառայել, эստեղ ամենակարևոր vorakը, ոչ թե խելացի իմաստուն լինել, նա ճարտար խոսել, նա ու գեղեցիկ բարերով աղութել, ոչ ეს եղ ամենակարևորը արხայության շահը հասկանալնა։ Տեր դե Հիսուսի երբ խոսում էր, ասում էր, եթե ուզում եք, հա քիչ առաջ խոսում էինք նրա մասին, որ ասեց հոնց քի տիրոջը խնդրեք, որ մեշակներ բարձրացնի, որովհետև հոնցը շատ ամշակներն են քիչ։ Ես կմի առաջարկում ասում եմ՝ դուք ուզում եք մշակ դառնալ։ Ուզում եք իմ հետևից գալ։ Եկեք միասին obacենք Ղուկաս Ավետարան 9-րդ գլուխ եւ 22-րդ խոսքից ընթերցենք մինչեւ մինչեւ 25-ը։ Հիմա ասում ես՝ ուզում ես մշակ դառնալ։ Ես ուզում եմ մենք պատասխանենք այս հարցին։ Ուզում ես ծառայել Աստծուն։ Շնորհակալ եմ իր արածների համար։ Ուզում ես ծառայել։ Լսիր քեզանից ինչ են պահանջում։ Լսիր Տերը քեզանից ինչ է պահանջում։ Ոչ պահանջում ա հատուկ կրթություն։ Ոչ պահանջումա գերացիկ տեսք։ Ոչ պահանջումա որ դու ապահովված լինես կամ սոցիալական որևէ դիսկ ունենաս։ Ո՞չ պահանջումա կո մաշկի գույնը, ո՞չ պահանջումա կո սերը ինչպեսին լինի։ Միայն տղամարդիկ կարող են ցառայել, ոչ բոլորը կարող են ցառայել։ Իհարկե կան ցառայություններ, որոնք կան անց համար չեն, ես բոլորը կարող են ցառայել, եւ կան ցառայություններ, սակայն շատ ավելի արդյունավետ է, եսպեսա ցույց տալիս, այսինքն արդյունավետ չի ասեմ, կանaik եկեղեցում շատ ավելի են ցառայողները թվում, քան թե տղամարդիկ։ Ղուկաս 9:22-ից Եվ ասաց Մարտու որթին պետք է շատ չարչարվի մերժվի երեսներից եւ քահանայպետներից ու դպիրներից պամվի եւ երրորդ օրը հարություն առնի։ Եվ բոլորին ասում էր Շատ հետաքրքիր է որ այս ծառայության կոչից առաջ կրկին խոսումա չարչարանքների մասին։ Խոսումա իր ճանապարի մասին։ Եվ ես ուզում եմ հաճուկ շեշտել սա, նա խոսում է իր անցնելիք ճանապարի մասին։ Պիտի charge արվի, պիտի mergeվի, spamվի, բայց հարություն է առնելու։ Եվ այդո 23-րդ խոսքը եւ բոլորին ասում է, եթե մեկը ուզում է իմ հետևից գալ, Դեsec ինքե সর մեզ ասում ասա այս ճանապարհը ես գնում եմ այս ճանապարհով չարչարվելու մարդկանց կողմից մերժվելու գուցե սպանվելու եւ բաց հարություն է մառնելու եւ եթե դու ուզում ես իմ հետևից գաս եթե մեկն ուզում է իմ հետևից գալ թող իր անձը ուրանա ամեն օր իր խաչը առնի ու իմ հետևից գա ուրիշ պայման չկա այս դիտի պիտի հատուկ դասընթացներ անցնենք, որ կես ծառայենք կամ կամ գունե հաստպացաշունչ կքարթանք ծայրից ծայր, որ կես ծառայենք ունեմ 1 անգամ ոչ մի պայման չկա, ահա պայմանները անզդ ուրացիր այսինքն արխայական շահը փնտրի եւ ոչ թե քո շահը ամեն օր խաչը դերծրու Չարչարանքներից չվախենաս, մերժվելուց չվախենաս, սպանվելուց նույնպես չվախենաս։ Եվ իմ հետևից արի։ 24 ժամ ցրտոսք, ով որ ցանկանա իր անձը քրկել, այն կկորցնի։ Իսկ ով որ ինձ համար իր անձը կորցնի, նա այն կփրկի։ Քանի որ մարդու համար ի՞նչ օգուտ է, որ այս ամբողջ աշխարհը շահի, բայց իր անձը կորցնի կամ վնասվի ինչ օգուտ է քեզ որ դու լինես մեծ մեկը ծառայության մեջ բայց քո շախը բնտրելով հասնես այդտեղ եւ ոչ թե արքայության շախը որովհետեւ մեծ լինես փոքր լինես եթե դու արքայության համար չես ապրում այդ ամեն ինչը փուչ է արքայության շախը դիմացինի բարիքը փնտրելն է արքայության շախը չարին բարիёв պատասխանելն է Արկայության շահը գայթակություն լինելուց խուսափելն է։ Արկայության շահը անձուրանալն է եւ խաչը վերցնելն։ Երկրորդ Կորինթացի 2-րդ գլխում մի շատ գեղեցիկ հատված կա։ Երկրորդ Կորինթացի 2-րդ գլուխ 14-15 խոսքերը։ Գահություն մատուցեմ Աստծուն, որ ամեն ժամ մեզ մասնակի, մասնակից է դարձնում Քրիստոսով հաղթությանը։ Եվ իր դիտության բույրը ամեն տեղ տարածում է մեզանով։ Մենք Աստծո համար Քրիստոսի անուշ բույրն ենք։ Մենք Աստծո համար Քրիստոսի անուշ բույրն ենք եւ մեզ ինքը հաղթող է դարձնում։ Եթե մենք իրեք ում վրայից ա քրիստոսի անուշ բույրը գալիս որտեղ քրիստոսը աստծո արքայության շահն էր որ ունում եթե մենք էլ շահը որ ունենք աստծո արքայության այլ ոչ թե մեզ մեր վրայից քրիստոսի հոտը գա եւ մենք աստծո համար քրիստոսի անուշ բույրը կլինենք բայց արքայության շահը մեծ գին է պահանջում Տեր դե Հիսուսը զգուշացնում էր իր հետևից եկողներին ինքս զգուշացնում էր ասում էր ուզում ես գասիմ հետևից Չիմանաս թե ես հալมารավետ տեղերում եմ ապրում Ի ուզում ես գասիմ հետևից չիմանաս թե հեշտ ճանապարով եմ գնալու Դու պիտի ինձ ամենաշատը սիրես եթե ուզում ես գասիմ հետևից հոնտանիքից էլ շատ քո երեխաներից էլ շատ քո սիրելիից էլ շատ ինքդ ես, եթե ուզում ես գասիմ հետևից դու պիտի ամեն բան թողնես դու պիտի հասկանաս որ երկու ծիծ չես կարող ծառայել եթե փողը սիրեցիր դու ինքդ չես կարող սիրել եթե աշխարհը սիրեցիլ հայրաստանը սերը չկա քեզան Եթե հպարտությունը սիրեցիր Աստծուն քեզ تَշնամի ես դառնում։ Եթե քո անունը մարդկանցից փառավորվելը սիրեցիր, ինչպե՞ս դու կարող ես Աստծուն հավատալ, եթե իրարից եք փառ կառնում։ Եթե դու ինչ-որ բան անում ես մարդկանց աչքին բարձրանալու համար, դու չես կարող Աստծուն ծառայել։ Իսկ եթե մենք մեր անձը ուրանանք ու մեր խաչը ամեն օր վերցնենք, նա դառնում է մեր ամենը նա ամենը դառնում նա մեր կյանքի իմաստն է նա մեր ամենամտերիմ անзнаվորությունն է որ ամենա գաղտնի բաները կարող ենք իր հետ խոսել իր հետ կիսվել նա մեր խորհրդատուն է նա ամենադժվար պահին մեզ մխիթարողն է նա մեր տերն է նա մեր հայրն է նա մեր ավագ եղբայրն է ասetzt over in՝ մայրը եւ իղբայրը եւ քույրը նրանք ովքեր լսում են իմ խոսքերը եւ հնազանդվում ահա ահա թե ինքս ես ճանապարհը սпасվում աստուն ծառել փափագող մարդուն քրիստոսին հետեվել նշանակում է չհետեվել ուրիշ ոչ մի բանի Քրիստոսին հետևել նշանակում է որ արխայության շահը բարձրա ոչ միայն քո շահից նաև քո եկեղեցու շահից նաև քո հարամանության շահից եւ Աստծո գիտեք այսուր այսուր եկեղեցիներն ու հարամանությունները դարձել են դարձել են կուրք մարդը հասկանում է որ Աստծո առաջ դա sıխալա բայց քանի որ իր եկեղեցինա դա ասում պիտի անի որովհետեւ ու չի կարա եկեղեցուն դավաճանի դա դե դա Աստծուն կարանք դավաճան են եկեղեցուն ո՞նց կդավաճանենք հետևել քրիստոսին նշանակումա չհետևել ուրիշ ոչ մի բանի իհարկե եկեղեցին աստվածա դրել եւ եկեղեցու հանդեպ պիտի մենք ունենանք աստվածաշնչյան մտածում եկեղեցին մեր ընտանիքն է եկեղեցին քրիստոսի մարմինն է բայց հենց այնույն պահին երբ եկեղեցին սկսումա աստծուն հակարակ գործել այդ եկեղեցուն հնազանդվելը նշանակում աստծուն չհնազանդվել։ Եվ առաքյալները հրաշալի պատասխան տվեցին։ Եկեղեցական, կարելի ասել, կրոնական իշխանություններին, որոնք ստիպում էին անել մի բան, որը աստծո կամքին հակառակ էր, եւ նրանք ասեցին՝ «Դուք ինքներդ դատեք։ Աստծո խոսքի դիտակներ եք, դուք ինքներդ դատեք»։ Որն է ավելի ճիշտ։ Հնազանդվենք դեզ, թե հնազանդվենք Աստծուն։ Որը սրա համար լուրջ հիմքա պետք։ Որ դու համոզված լինես, որ այս երկու շահերը իրար բախվել են։ Աստված մեզ մենակ չի ཐողում այս ծառայության մեջ։ Աստված այս, այս դժվարին ընթացքի մեջ, որ ինքը հենց սկզբից ասեց, որ ճանապարը դժվարին նեղը, նեղվածքը։ Շատերն են կանգնում, բաց քչերն են հասնումինչև վերջ, բայց ասեց ես, ձեզ հետ եմ։ Եվ իմ հոգին կդնեմ ձեր մեջ։ Հետևել Տեր Հիսուս Քրիստոսին նշանակում է փնտրել Աստծո արքայության շահը։ Առանց Աստծո արքայության շահը գիտակցելու, առանց այս շահերի կոնֆլիկտի մեջ Աստուածական շահը ամեն շահից բարձր դասելու մարդ չի կարող կոչվել քրիստոնյա цаրայող։ Նրա ճանապարը չարչարանքի ճանապարն է։ Նրա ճանապարը հոր կամքը ցանկացած այլ կամքից բարձր դասելն է։ Նրա ճանապարը հզության ու խոնարության մեջ մնալն անկախ դիմացինի վերաբերմունքից իր հանդեպ անկամ չարչարանքի, տանջանքի ու սպանելու աստիճան նա աղոթում էր իրեն խաչողների համար եւ ոսում եմ վերջին հատվածը կարդալ եւ ավարտել այս դասը հույսունեմ որ կարողացա ինչ որ առումով արխայության շահի մասին խոսել այնպես որ գանկի ցանկացած իրավիճակում երբ որ կանգնեք ընտրության առջ լինի դա ճարայողական ընտրություն լինի դա անznական ընտրություն լինի դա ցանկացած ընտրություն որ պիտի որոշում կայացնեք եւ կզգաք որ ձեր շահը կամ ինչ որ մեկ այլ շահ բախվում է աստուարական շահի հետ դուք քիշեք որ դուք որոշել եք հետևել քրիստոսին մենք քիշենք որ մենք քրիստոսի հետևորդներն ենք եւ նա ասաց ով ուզում է իմ հետևից գալ թող իր անձը ուրանա ամեն օր իր խաչը վերցնի եւ նոր գա իմ հետևից եւ այս ճանապարհը ճարջերանքի մերժվածության անգամ քանքե վտանգելու ճանապարհը, որի վերջում փառավոր հարությունն է։ Եկեք բացենք առաջին Կորինթացին 10-րդ գլուխ եւ 31-ից 33 հատվածը կարդանք ու ավարտենք։ Ահա։ Ախուրուրտ է Պողոս Արաքյալի։ Յուրաքանչյուր հավատացյալի Ուրեմն թե ուտեք, թե խմեք, ինչ գործել որ անեք, ամեն բան աստծո парքի համար արեք։ Գիտեք, եթե գործնական ղիրառություն տանք այս խոսքերին, ամեն բան, որ անում ենք, մենք ինքներս մեզ պիտի հարցնենք։ Հա աստծուն փառավորեց, թե ինձ փառավորեց։ Հա աստծուն փառավորեց, թե մեր Միայն շահը փառավորվեց սրանով։ Եվ Եթե ուզում եք իմանալ, ձեր արածի հետևում, ասեք, ես սա արեցի աստոպարքի համար։ Եվ տեսեք, սա ազումը աստոպարքը ձեր արածի հետ։ Եթե սա ազումը ուրեմն այո, парքը գնացել է տիրոջը։ Իսկ եթե ареստականը հնչում։ Մտածեք դրա մասին։ Եվ շարունակության մեջ ասումա գայթակության պատճառ մի եղեք ոչ երիաներին ոչ հույներին ոչ էլ աստծոյ եկեղեցուն այնպես ապրեք որ ոչ ոք չգայթակղվի ձեր ապրած կյանքից ինչպես որ ես էլ ամեն բանով բոլորին հաճելի եմ լինում իմ օքուտը չփնտրելով այլ շատերին որբիսի փրկվեն Թող դեր մեզ իմաստություն տա որ մենք հասկանանք ծառայողը պիտի լինի MPC-ին, որ իր օկուտը չփնտրի։ Իր շահը չփնտրի։ Այլ դիմացինի շահը փնտրի, այլ աստծո արkhայության շահը փնտրի։ Եթե պետքա ቱժի, եթե պետ, պետքա զրկվի, եթե պետքա մերժվի ու չարչարվի, բայց ուղիղ լինի աստծո առաջ եւ աստծո արkhայության շահը ուրունի։ Տերոջնի ձեզ Այս ծառ խաղությունը կհանդիպենք հաջորդ 10 տասնթանցերի ժամանակ։ Այս ծառ օշնությունը բոլորիդ